Օրակարգի տաղավարում այժմ հյուրընկալել ենք առողջապահության նախարար Արսեն Թորոսյանին, բարև ձեզ, պարոն նախարար։ Խոսենք նախ առողջապահության ապահովագրության մասին, որի շուրջ այսօր խորհրդակցություններ վարչապետի մոտ, նախ սոցիալական խոցելի խմբերի համար այն պիտի կիրարկվի, ինչ մեթոդներով, ինչ մեխանիզմներով եւ ինչ միջոցների հաշվին։ Այսօր խոսեցինք ապահովագրական եղած ծածկույթները ավելի լայնացնելու, ավելի մեծ թվով մարդկանց ներգրավելու մասին վարչապետի մոտ։ Ուրեմն, ինչպես մենք գիտենք, պետությունը հիմա էլ արդեն որոշակի խմբով քաղաքացիների խոստացել է անվճար բուժօգնություն, որը հիմա փաստացի իրագործում պետական պատվերի շրջանակներում, եւ ինչը ունի բավականին շատ թերություններ, սկսած թե գումարների սղությունից վերջացած հերթերով, բուժօգնության որակով եւ այլն։ Եվ ապահովագրության անցումը մենք տեսնում ենք հենց այդ համատեքստում, որպեսզի այդ խնդիրները լուծենք, չունենանք հերթեր, չունենանք ցածր որակ բուժօգնության եւ ունենանք գոհունակություն եւ բուժված ռացիենտներ, այսօր քննարկում էինք այդ մեխանիզմների համար ներդրվան համար անհրաժեշտ ֆինանսական միջոցների առկայությունը, ժամկետները, թե երբ մենք կարողանանք արդեն հասնել դրան, որպեսզի ասացի լուծենք մեր առջեւ դրած այդ խնդիրը։ Իսկ պետությունը կարող է վերցնել իր վրա այդ միջոցները։ Այսինքն պետությունը արդեն իր վրա է վերցրել, այսինքն դրա համար արդեն գումարներ են հատկացվում եւ ծախսվում են, իհարկե դրանք բավարար չեն, հետեւաբար դրա համար եմ ասում, որ կոնկրետ այս սոցիալապես խոցելի խմբերի մասին է խոսքը, իր վրա պիտի վերցնի։ Արդեն վերցրել է, բայց այդ միջոցները բավարար չեն եւ մենք ուզում ենք հասկանալ, որտեղ էս կարող են ներգրավել նոր միջոցներ, որպեսզի բավարարի եւ մենք մեր առջեւ ստանձած պարտավորությունները ամբողջությամբ կատարենք եւ ոչ թե մասամբ։ Իսկ ընդհանրապես առողջապահական այս ապահովագրությունը մեր երկրում երբ հնարավոր է, որ ամբողջությամբ ներդրվի եւ մարդիկ կարողանան ինչ որ մասնաբաժին մուծելով ամսե ամիս հետագայում հույս ունենալ, որ իրենք իրենց առողջական խնդիրները կարող են անվճար լուծել։ Եթե մենք եկեք անվճար բառը չօգտագործենք ընդհանրապես, որովհետեւ ինչ որ մեկը ամեն դեպքում պետք է վճարի դրա համար, եթե մենք խոսում ենք համապարփակ առողջապահության մասին, երբ որ բոլորը կամ գրեթե բոլորը ապահովագրվում են, ապա կարծում եմ մի քանի տարի պետք կլինի առնվազն դրան հասնելու համար, եւ ես այսօրվա խորհրդակցության բարձրացված հարցը կարծես թե մի փուլ լինի, մի հերթական փուլ այդ համապարփակ առողջապահության առողջապահական համակարգին անցնելու ճանապարհին, որովհետեւ ինչքան մենք շատ անձիկ ենք ունենում ներգրաված ապահովության մեջ, այնքան մեծացնում ենք վաղը այդ համապարփակ առողջապահական համակարգը ունենալու հավանականությունը։ Ես կարծում եմ, որ եթե մենք հաջողենք այս փոքր քայլերի մեջ, ապա կհաջողենք նաև արդեն համապարփակում կարող է լինել մոտավորապես 2-3 ոչ շուտ տարի։ Ինչ վերաբերում է վճարումներին, տարբեր մեխանիզմներ կան տարբեր երկրներում, սկսած նրանից, որ դու ինքդ վճարում քո աշխատավարձից, ենթադրենք փոքր մասանուններով, բայց երբ որ կարիք է լինում մեծ ահռելի ծախսի, ապա դու ոչ մի բան այդ պահին չես վճարում, վերջացրած երբ որ գործատուն է վճարում քո համար, ու էլի նույն կերպ, այսինքն փոքր վճարումներ ամեն ամիս, եւ վերջում ծախսերի ամբողջական փոխհատուցում։ Գումարի մասին կարող է լինել խոսքը մոտավորապես։ Դա կարող լինել 5000, 10000, կախված կլինի թե ինչ մոդել կընտրենք եւ ինչ ծածկույթ կընտրենք, որովհետեւ ամեն ինչ դրանից է կախված, թե վերջնական արդյունքը ինչքան է արժանալու, ինչպես նաեւ դա կարող է լինել օրինակ տոկոս եւ ոչ թե կոնկրետի, որովհետեւ մենք գիտենք, որ մեկը կարող է ստանալ 100000 դրամ աշխատավարձ, մեկը 1 միլիոն դրամ, ու մի քիչ համահավասարության տեսանկյունից ճիշտ չի, եթե նույն գումարը վճարեն երկուսն էլ, բայց դրան դեռ շատ ճանապարհ կա անցնելու, ու այդ ամեն ինչին հասնելու մենք պետք է այդ փոքր քայլերում հաջողենք։ Շատ բարի, շաբաթօրը դուք հայտարարեցիք, որ օգոստոսի 1-ից արդեն աշխատավարձների բարձրացում կլինի պոլիկլինիկաների եւ ամբուլատորիաների աշխատողների համար մոտավորապես 15% չափով։ Ինչ միջոցների հաշվին, կարծեմ թե դա էլ բացահայտեցիք, եւ արդյոք այդ թիվը, որ կավելանա նրանց աշխատավարձին, նրանց կյանքում ինչ-որ բան կփոխի։ Տեսեք, այդ հարցը իհարկե շատ հռետորական է, կփոխի թե չի փոխի, բայց առնվազն մենք պետք է հասկանանք, որ բուժօգնություն տրամադրողները իրենք պետք է ապահովված լինեն, իրենց կյանքի որակը լավ լինի, որպեսզի կարողանան ուրիշների կյանքի որակի համար հոգ տանեն։ Մեկի մոտ դա կարող է լինել շատ փոքր, այսինքն բացարձակ թվերով արտահայտված թիվ, մեկի մոտ դա կարող է բավական էական գումար, որովհետև մենք բժիշկներին ու բուժքույրերին առողջության առաջնային պահպանման օղակում վարձատրում ենք ըստ իրենց կցված բնակչության, այսինքն եթե մի բժիշկ ունի օրինակ 1000 բնակիչ իրեն կցված եւ մյուսը ունի 2000, դրանք արդեն ի սկզբանե տարբեր աշխատավարձեր են ստանում։ Մեծ միջինում մոտավորապես ասենք 80-ից 100-120 000 շրջանակներում է միջինում քաղաքային բնակավայրերում։ Ինչքան կավելի, մոտավորապես 10000-ի կարգի հակավելան։ 15000, եթե
քաղաքային բնակավայրերի մասն է խոսում, իսկ ի տարբերություն նրա գյուղական բնակավայրերում ընտանեկան բժիշկների աշխատավարձը բավական բարձր է արդեն, դա կարող է հասնել մինչև 2-300 000 դրամի, քանի որ նրանք շատ ազգաբնակչություն ունենում մի բժիշկ լինելով, այսինքն բժիշկ քիչ է, բնակիչները շատ, իրաց մոտ էական բարձրացում կլինի։ Միջոցները իրականում տեսեք ինչպես էր, հավելյալ ոչ մի միջոց չի ներգրավել բյուջետային, նույնիսկ մյուս ծրագրերից, դա հենց առողջության առաջնային պահպանման ծրագրերում ներգրաված միջոցների վերաբաշման արդյունք է, որոնք որ միշտ եղել են համակարգում, բայց չեն ծախսվել տարվա վերջում եւ վերաբաշխումների արդյունքում հանվել են ԱԱՊ ծրագրից, այսինքն հանվել տարվել են հիվանդանոցային օղակ, որտեղ հիվանդանոցային օղակը միշտ գերակատարել է իր ծրագրի գումարները։ Մենք հիմա որոշեցինք, ու մենք գլոբալ ընդհանրապես որոշել ենք, որ առողջության առաջնային պահպանումը շատ ավելի կարևոր է, քան մինչ այս կարևորվել է, եւ մենք պետք է գնանք կանխարգելի բուժողական հենց ԱԱՊ-ի միջոցով եւ ոչ թե բուժական բժշկության հիվանդանոցների միջոցով։ Ու մենք այդ գումարները պահում ենք ԱԱՊ-ում, չենք հանում տանում հիվանդանոցային, որը արդեն շատ ավելի շատ է ֆինանսավորում ստանում, քան առողջության առաջնային պահպանումը։ Բայց միաժամանակ նաև բժշկների որակը պիտի նաև ապահովվի, որ մարդիկ ցանկանան գնան պոլիկլինիկա։ Միանշանակ պետք է ապահովվի, դա շատ լայն եւ մեծ թեմա է քննարկելու համար։ Մենք ունենք իհարկե պրոբլեմ որակավորման, մենք ունենք սկսած բժշկական համալսարանից, որակյալ կադրերի թողարկման, հետո շարունակական մասնագիտական զարգացման խնդիր, աշխատող բժիշկների հմտությունների ստուգման խնդիր, այսինքն միանշանակ այո, բայց թեր մոտիվացված բուժ աշխատողը, ինչքան էլ որ նա որակավորված լինի, միշտ ռիսկ է իր մեջ պարունակում, որ ինքը նույնիսկ իր որակավորումը չի կարողանա, չի ուզենա օգտագործել դրա համար, իսկ ինչու ԱԱՊ-ն, որտեղ հիվանդանոցային օղակում քիչ թե շատ այդ մեխանիզմը ավելի մրցակցային է, եւ եթե շատ ես հիվանդ բուժում կամ վիրահատում օրինակ, դու նաև ավելի շատ ես վարձատրում, իսկ ԱԱՊ-ում այդպես չէ, այսինքն առողջության առաջնային պահպանում դու պարզապես քո կցագրված բնակության թվով ես վարձատրվում։ Չեմ կարող չհարցնել չարաշահումների մասին, որոնք կան ոլորտում, որոնց մասին նաև բարձրաձայնել եք եւ ստուգումներ են արդեն իսկ կատարվում, ինչ արդյունքներ ունեք այս ուղղադրությամբ։ Տեսեք, մենք ամենասկզբից մի քանի ծրագրերում շատ արագ արդյունքներ ունեցանք, քանի որ ի սկզբանե շատ կասկածելի ծրագրեր էին, թե ինչու պետք է պետությունը ծառայությունների համար մատուցի այդպիսի ծառայություններ գնի, դրանք մենք պարզապես կրճատեցինք եւ այլևս չենք անի, դրա մասին խոսվել է, ասենք տուբերկուլոզային, առողջարանային եւ այլն, ինչպես նաեւ բոլոր բուժ հաստատություններով, բուժ հաստատություն պետք է կատարենք ուսումնասիրություններ, որպեսզի պարզենք չարաշահումները, չարաշահումները հիմնականում մի քանի բնույթի են, դրանք պետության կողմից տրված միջոցների ծախսման մասով են, թե ինչի վրա պետք է ծախսեն եւ ծախսել են արդյոք թե չեն ծախսել, եւ երկրորդ ամենակարևոր ու ամենացավալի բլոկը դա այն է, երբ որ փաստացի պացիենտները բուժողություն չեն ստացել բուժ հիմնարկում, այսինքն նրանք չեն բուժվել այդ բուժ հիմնարկում, բայց պետությունից գումար է գանձվել նրանց համար, եւ մենք մի բուժ հաստատությունում հիմա ունենք մի հատ նման դեպք, երբ որ մի քանի 100 միլիոն դրամի նման գանձում է կատարվել, եւ ես հենց այսօր առավոտյան Սուբրիկոլ լուսավորիչ բժշկական կենտրոնում, եւ ես այսօր արդեն այդ նյութերը ուղարկել եմ դատախազություն, քանի որ այդտեղ կան իրավական խնդիրներ, ու միայն մեր առողջապահության նախարարության ստուգումներով այդ հարցը չի կարող ավարտվել, հավանաբար իրավապահները կմիանան այդ պրոցեսին եւ ամբողջությամբ կպարզեն այդ չարաշահումների ծավալը, բնույթը եւ արդյոք ընկերական հանցագործության տարեր դրա մեջ։ Իսկ դա բնորոշ է միայն տվյալ բուժ հիմնարկին, թե ընդհանրապես։ Գիտեք, այդ բուժ հիմնարկը միշտ ստացել է ամենամեծ պետպատվերը Հայաստանում։ Մենք մյուս խոշոր բուժ հիմնարկներն նայելուն, ու եթե Երևանի մասի խոսենք, դրանք հիմնականում 3 ամենամեծ բուժ հիմնարկներն են՝ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, Արմենիա բժշկական կենտրոնը եւ Երևանի բժշկական կենտրոնը։ Մենք 3-ում էլ նայելու ենք, բայց քանի որ ամենաշատը ստեղեր, ու մենք նաեւ խնդիր ունենք հենց այս տարի խնայողությունների, որպեսզի կարողանանք գերակատարումները փակել մյուս բուժ հիմնարկների ու նաեւ մարզային բուժ հիմնարկների, մեզ պետք է հասկանալ ինչքան էֆեկտիվ են ծախսվում այդ միջոցները, որպեսզի վերցնենք այդ բուժ հիմնարկ եւ տանք մյուս բուժ հիմնարկներին իրանց ծախսերը փակելու համար։ Դրա համար սկսել ենք այդ մեկից, ստուգումները, ուսումնասիրությունները, դրանք ստուգումներ չեն իրականում, հավանաբար կավարտվեն մոտ 1 ամսից, ու մենք կանցնենք արդեն մյուս բուժ հիմնարկներին։ Շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք։ Ես հիշեցնեմ, իմ հյուրը առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն էր։